Erdoğan'ը այդ դրական ազդակների հարցի վերաբերյալ ասաց հետևյալը, որ իրենք պատրաստ են Հայաստանի հետ կարգավորել հարաբերությունները բարի դրացիության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման սկզբունքների հիման վրա։ Սա դիվանագիտական ձևակերպում է և չեմ կարծում, որ մեր հանրության մեծ մասը հասկանում է ինչ է։ Բայց նրանք, ովքեր այս գործընթացի մեջ են, հասկանում են և ես կարող եմ ասել այն երեք սկզբունքները, որը առաջադրվել է Թուրքիայի կողմից 90-ականների սկզբից։ Առաջին, հրաժարում որևէ տարածքային պահանջներից, երկրորդ, հրաժարում ցեղասպանության հարցը շոշափելուց, արծարծելուց և առաջ մղելուց, երրորդ, հրաժարում Արցախից։ Եվ այսպես կոչված դրական արձագանք կամ ազդակները, որ խոսում է Նիկոլ Փաշինյանը, միշտ է եղել, բայց դրանք անընդունելի պայմաններ են եղել, թեև Հայաստանի իշխանությունները առաջի երկուսի վերաբերյալ բանակցություններ արել են։ Հիմնական խոչընդոտը եղել է երրորդ կետը, Արցախի հարցը։ Հիմա, քանի որ Նիկոլ Փաշինյանը համարում է, որ Արցախի հարցը այլևս լուծված է, տվել ենք, պրծել ենք, հարց չկա։ Հետևաբար կարելի է ուրանալ երկու կետերը ևս, այսինքն, որ ավելի հստակ ասենք, Հայաստանը պարտք ու պահանջ չունի Թուրքիայի նկատմամբ, ոչ գույքային, ոչ նյութական, առավել ևս տարածքային, ոչ Սևեր, ոչ Վիլսոն, որևէ բան չկա։ Մենք ճանաչում ենք մեզ պարտադրված անօրինական սահմանները որպես օրինական սահմաններ։ Այսինքն, Թուրքիան ըստ էության հասնում է այն նպատակին, ինչը 100 տարի առաջ է մղում։ Եվ մյուս կետը դա ցեղասպանության հարց է, որ խոսում է բարի դրացության մասին, պիտի հասկանալ, որ այդ բարի դրացությունը հետևյալն է իրենց մեկնաբանությամբ, որ դուք չեք կարող ցեղասպանել, որտեղ դա ոչ բարյացակամ դիրքորոշում է։ Ավելին, ես կարող եմ վստահորեն ասել, եթե մենք ուրանանք ցեղասպանությունը, հաջորդ քայլով իրենք պահանջելու են մեզանից ներողություն խնդրել և ծաղկե պսակներ դնել այն թուրք դիվանագետների շրիմներին, որոնք նորագույն զինյալ պայքարի զոհերն են դարել, այդ արտահրահատույց պայքարի։ Ավելին, իրենք պահանջելու են, որ մենք ընդունենք թուրք ժողովրդի դեմ կատարած մեր հանցագործությունները, լինի Արևմտյան Հայաստանի կամ Օսմանյան կայության տարածքում, լինի այստեղ։ Այս ամբողջը շատ ավելի լուրջ և վտանգավոր է։ Պարզապես անհասկանալի իրավիճակ է, որտեղ Ցյուրիխի արձանագրությունները, որոնք երկու կետն էին շոշափում, հսկայական արձագանք ունեցան և Հայաստանում, և Սփյուռքում ժողովրդը դեմ կանգնեց դրան, իսկ սա, որ շատ ավելի վտանգավոր է և շատ ավելի մոտ է իրականացման, արձագանք դրանք հետ չկա։ Կարծում եմ բուն պատճառն այն է, որ այս պատերազմը և պարտությունը պատերազմում կոտրեց հայ ժողովրդի դիմադրական ոգին և կարողությունը։ Մեր ղեկավարության երազանքն է Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավել, բացել սահմանը և լրիվ ճիշտ եք, մի խումբ օլիգարխներ իրենց լճացած անշարժ ուժը ծախեն թուրքերի վրա մեկին 10 գնով։ Սա է ամբողջ երազանքը։ Հարստանալ այդ փողը, հառնել Հայաստանից, գնալ Փարիզում, Նիցայում կամ չգիտեմ Նյու Յորքում ապրելու։ Շատ լավ, բայց մեր ժողովուրդը դրանից հետո մի քանի ամիս առաջ կրկին ընտրում է նույն իշխանությունը։ Եվ արդյոք նշանակում է, որ մեր ժողովուրդը ինքը իր հոգու խորքում ձեռք է քաշել բոլոր այն արժեքներից, որով դաստիարակված է եղել տարիներ ի վեր, որոնք եղել են մեր ազգային նպատակներ, որը որ այսպես ամեն մի հայի սիրտը տրոփացրել, և հիմա փաստորեն իրենց համար միևնույնն է, ինչ է անում իշխանություն։ Նախ ցավոք սրտի ոչ բոլորի համար է այդ ձեր նշած արժեքները եղել կարևոր, և հասարակության այն հատվածը, որ իսկապես նման արժեքներով դաստիարակված է եղել այս վերջի 30 տարվա ընթացքում, կամ ֆիզիկապես ոչնչացվել է, որ հիշենք, ովքեր գնացին կամավոր կռվելու 90-ականներին Ղարաբաղ, նրանք, ովքեր դաստիարակված էին այդ արժեքներով, մարդկանց մի զգալի մասը կամ սպանվեց, կամ եկավ վիրավորված, կամ եկավ պատերազմի ծանր բեռով, որը հոգեկան շեղումների բերեց, եկան իրենց դժգոհություններով, և այդ մի խավը մեջտեղից դուրս եկավ։ Երկրորդ ջարդը տեղ ունեցավ վերջերս անցյալ տարի, ևս հասարակության այդ հատված, դա պատահական չէր։ Ի վերջո այդ պարտությունը կարա լիներ նաև շատ փոքր, ավելի փոքր զոհերի թվով։
ամբողջ արվել զորի մեծ քանակենս դրամ առ կոտրելու հասարակությունը, կոտրելու հասարակության այն դիմադրական կարողությունը, որը կարող էր ջարդելու երիտասարդությանը, դա արվեց, սա մի մեծ ծրագրի մասը, այսինքն հայերին բերել այնպիսի իրավիճակի, որ իրենք չկարողանան իրենց իրավունքներին տեր կանգնել, եւ այսօր ցավոք սրտի մնացել է հասարակության այն մի հատվածը, եւ եւս դաստիարակված ինչ որ կիսաբաց լուսամուտներով, անհաջող սերիալներով, ինչ որ կեսուր հարս հարաբերությունների ընտանեկան գզվրտոցով, մի հատ նայեք մեր հեռուստատեսությունների մեծ մասը, այդ թվում նաև հանրայինը, այսինքն ինչ են ցույց տալիս, այն հաղորդումները, որոնք մենք փորձում ենք կազմակերպել եւ անում ենք, ինչ որ հայոց պահանջատիրությանը, պատմությանը նվիրված հաղորդումներ, դրանք ընդհանում են մասնավոր առցանց հեռուստա ընկերությունների միջոցով լավագույն դեպքում եւ մի քանի հազար դիտորդ են ունենում։ Ինչի՞ մի անգամ դեզև չկանչեցին, 100 անգամ ասվել, նույն հանրայինում եկեք քննարկում անենք ըստ իրենց ոչ կարևոր հարցերի շուրջ։ Եկեք մենք մեր տեսակետն ասենք, ընդդիմախոսները իրենց տեսակետ, թող ժողովուրդը որոշի, չի ասվում։ Եվ ժողովուրդը դեգրադացվել է, ժողովրդին իջեցել են այն մակարդակի, որը ինչպես ինքն ասում, մեր Նիկոլն է։ Մեր Նիկոլը ինչ որ մի բան է գալիս ասում, որտեղ չի հասկանում, չէ՞։ Նիկոլը ի՞նչ է խոսում։ Ինքը ասում է, ես բերում եմ խաղաղության դարաշրջան։ Դե ով չուզի խաղաղության դարաշրջան։ Ձեր զավակները չպտի ծառայեն այլևս բանակում, չպտի զոհվեն բանակում։ Մենք Թուրքիա հետ եղբայրություն ենք ունենալու։ Ապրանքի գները ձետն է էժանանալու, ձետը, ձետ էժանանալու է, որտեվ Թուրքիայից էժան է գալու եւ այլն, եւ ժողովրդը գնում է դրան, այս ամբողջ անհետեցություն։ Բայց երբ որ դրան բացատրեց այդ խաղաղության դարաշրջան առաջին չի լինելու, որտեվ Թուրքիան այսպես թե այնպես, անգամ եթե դու իրա բոլոր պայմանները ընդունում ես, չի նշանակում, որ ինքը հաշտվում է քու գոյության հետ։ Հատկապես երբ որ ինքը պատրվակ է գտնելու, պարզ խոսում է Զանգեզուրի, Գյոգչայի եւ այլ բաների մասին։ Թուրքիան ժամանակին հստակեցրել է, թե ինչի է այդ համաձայն, այսինքն ինչ պայմաններ։ Դա 10-12000 քառակուսի կիլոմետր հայկական ռեզերվացիան է, Բանդուստանը, Երևան, Էջմիածին, Սևան շրջակայքով։ Առանց Շիրակի, առանց Լոռի, առանց Սյունիքի, պարզապես այդտեղ են էլ այդ ձևականորեն, որտեղ լինելու է լրիվ պետականազուր կարգավիճակ, որտեղ լինելու ինչ-որ դավաճանների խումբ, որոնք աշխարհին պարզապես այդտեղ պարող են նրա համար, որ աշխարհին ասեն մենք գոհ ենք եւ երջանիկ ենք։ Մի 500,000-700,000 բարդ է մնալու եւ այդ է ծրագիրը ամբողջ։ Ցավոք սրտի մեր ներքին ներուժը այսօր բավարար չէ դիմակայելու այս զարգացումները, որտեղ մեր դեմ են Անկարան, Մոսկվան, Բաքուն եւ մասամբ Երևանը։ Այսինքն 4 հզոր կենտրոն մեր դեմ են, մենք ոնց պիտի սրա դեմ լինենք։ Հետևաբար պիտի փորձենք գոնե Փարիզին եւ Վաշինգտոնին հնարավորս ներգրավել այս գործընթացի մեջ, հատկապես որ իրենց շահին դա բռնումա եւ անում են։ Ցավոք սրտի կարծեք թե դա էլ չենք անում եւ աստիճանաբար այդ պատուանն էլա փակվում։ Շաբաթ օրը Ֆրանսիայի նախագահ Մակրոնը գնաց Իրաքյան Քուրդիստան, հանդիպեց Իրաքի Քուրդիստանի նախագահի հետ, Բարզանիի հետ։ Դրոշները դրված են Իրաքի Քուրդիստան, Ֆրանսիա եւ Եվրոմիություն։ Իրաքի դրոշն էլ չկար, այսինքն հստակ ուղերձներ հղելով, որ այդ տեղական կառավարությունը արդեն սկսում է ընկալվել որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, որովհետև այո, արևմտյան երկրներին մեր տարածաշրջանում դաշնակիցներ են պետք։ Երկար ձգտումները Հայաստանին հասկացնելու, հրարելու, ոգևորելու, գոտեպնդելու, որ այդ դերակատարությունը ստանձնի Հայաստանը, կարծեք թե արդյունքը չի ասնում։ Հիշենք Մակրոնի Երևան գալու այդ խոստումները ամբողջը, բայց քանի որ որևէ մեր կողմից քալ չի արվում, որևէ փաստաթուղթ չի պատրաստվում, որ այդ մարդը կա ստորագրի, բնականաբար իրենք երկար սպասել չեն կարող։ Ինչ պիտի արվի։ Այո, այս է հարցը։ Վաշինգտոնի եւ Փարիզի հետ պետքա շատ ավելի ընդգրկուն, խորացված հարաբերություններ զարգացվի, որը պիտի իր մեջ ընդգրկի եւ ռազմական ոլորտը, եւ տնտեսական ոլորտ, եւ քաղաքական ոլորտ։ Ես վարչապետի փոխարեն կստեղծեի միջգերատեսչական մի հատ մարմին,
գործադիրի, որի մեջ նաև կներգրավեր խորհրդարանի որոշ հանձնարար անդամներ եւ կհանձնարարեր, որպեսզի մշակեն մանրամասն քայլեր, ինչպես հիմա ասվում ճանապարհային քարտեզ, թե ինչ քայլերով դրանք պիտի հերթով գնանք։ Շաբաթը մեկ կգումարեի որպես վարչապետ փակ քնարկում այդ հանձնաժողովի, կնստեի եւ կհարցնեի ինչա կատարվել, հանձնարարականներ կտայի, կստուգե եւ այդպես քայլ առ քայլ պիտի արվի։ Իշխանությունը չի անում, մենք որպես քաղաքական կառույց եւ անհատներ փորձում ենք ինչ որ բաներ անել, անում ենք, կա որոշ արդյունքներ, բայց դե էական սահմանափակ միջոցներ եւ կարգավիճակ ունենալու դեպքում դա խիստ սահմանափակ արդյունք է տալիս։